Շնորհակալություն գործ ընկերներիս, տաղավարում է մեր հյուրը, Արարատ ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրեն Տիգրան Ղարաբաղցյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Ղարաբաղցյան, իհարկե խոսելու ենք Արարատի մասին ու մեզ շատ հետաքրքիր է, թե առաջնության այս ամենակարևոր հատվածից առաջ Արարատը հոգեբանորեն և ֆիզիկապես ինչպիսի վիճակում է գտնվում։ Նախ նշեմ, որ վերջի խաղը հաղթանակով ավարտեցինք Ուրարտուի նկատմամբ, շատ կարևոր էր հոգեբանորեն։ Ուզում եմ նշեմ, որ այդ հաղթանակը հասունացել էր վերջի ոչ-ոքիները մոտիկ էինք հաղթանակի, նույնիսկ Արարատ Արմենիայի և Փյունիկի խաղերը լավ ֆուտբոլ ենք բավական խաղացել և կարծում եմ արժանի չէինք պարտության միավորի և հասունացել էր, և այս հաղթանակը կարծում եմ, որ մեծ հոգեբանորեն առավելություն կտա։ Նշեմ նաև, որ այս տուրը, որը երեք կայացավ և վաղն է կայանալու առաջնության, Արարատը բացաթողում, ավելի մեծ ժամանակ ունենք վերականգնվելու, ունենք վնասվածքներ, ավելի երկար ժամանակ կլինի, պատրաստվենք այս վերջի 5 խաղին, կարելի ասել 5 եզրափակիչին։ Միանշանակ։ Վիբետ Պրեմիեր լիգայում չեմպիոնական պայքարը թեժ է և երրորդ տեղի համար նույնպես թեժ պայքար է ընթանում Արարատի Օալաշկերտի միջև, այս պահին մեկ միավորի տարբերություն կա, ինչ եք կարծում, որ գործոնները որոշիչ կլինեն և պետք է հիշել, որ 33-րդ տուրում Արարատն Օալաշկերտը հանդիպելու են։ Կարծում եմ, որ մեծ դեր խաղա հոգեբանական, ով ավելի շատ կայուն լինի հոգեբանորեն, ստե արդեն մեզ դեր խաղա ֆուտբոլիստների, մեր փորձառու ֆուտբոլիստների ինձ թվում է կայունությունը, փորձը, հոգեբանությունը և շատ լավ էր և կարևոր էր, որ երեք միավոր կորցրեց Օալաշկերտը։ Պաստորեն, մենք հիմա հավասար խաղերում ունենք միավորի առավելություն և խաղ ունենք հաջորդ չէ մյուս տուրում, ինձ թվում է դրանք հոգեբանական և փորձը մեծ դեր կունենան այդ կարևոր խաղում։ Ամեն դեպքում, եթե Արարատ ավելի կայուն լիներ, կարծում եմ, որ արդեն երրորդ տեղը կարող էր և ապահովված լինել։ Այո, իրավացի եք, շատ-շատ խաղեր ունեցանք, որ անուշադրության, անփութության, ինչ-որ միավորների կորուստ շատ է, հա։ Այո, չմոռանանք, որ ժամանակին 4-րդ հորիզոնականից բավականին մեծ առավելություն ունեիք, բայց Օալաշկերտը ժամանակի ընթացքում մոտեցավ։ Պարոն Ղարաբաղցյան, ինչով եք պայմանավորում ներկա խաղը և իրականում, եթե հետ հայաց գցենք, թիմում այս տարի եղավ մարտական փոփոխություն, Էդգար Թորոսյանը եկավ, եղան նաև նոր ֆուտբոլիստների հետ կապված որոշակի խնդիրներ համալրելու մասով, եթե ամեն դեպքում Արարատը առաջնության վերջը չավարտի 3-րդ հորիզոնականով, մրցաշարը կհամարվենք մենք հաջողած, թե այդքան չէ։ Միանշանակ չէ, չենք հաջողած, չենք համարի, որովհետև նպատակ դրվելա և կարծում եմ քիչ բան չի արվել դրա համար, որ Արարատը իրավունք ստանա Եվրոգավաթների մասնակցության համար։ Այո, լավ սկսեցինք, հետո եղավ մարտի փոփոխություն, առաջատար ֆուտբոլիստների հեռացան ակումբից, բայց մնացին, էլի լավ թիմ ունենք, ուժեղ ֆուտբոլիստներ էլի մնացին, նույնպես կարծում եմ, որ այս ֆուտբոլիստները, որով մենք ունենք, մենք կարողանալու ենք առաջադրանքը կատարել։ Այո, և կարծում եմ, որ եթե հաջողվեր պահպանել այդ ֆուտբոլիստներին, որոնք հեռացան, ցավոք սրտի, Արարատ այսօր միանշանակ կլիներ չեմպիոնական մրցավազքում։ Այո, ես էլ եմ կարծում, որ այդ ֆուտբոլիստները լինեին, մենք չեմպիոնական մրցավազքում էինք հիմա լինելու, եթե արդեն հարցերը ծած չլինեինք իսկ վաղուց։ Արարատը նաև դարձել է թիմ, որտեղ ի հայտ են գալիս, այսպես ասած, նոր խաղացողներ, հայտնություններ, և այնուհետև նրանք որոշում են կայացնում, օրինակ, տեղափոխվել Եվրոպա կամ ավելի բարձրակարգ թիմեր, օրինակ, Վիտինյոն, Խավմես, Տեդեչկոն, հիմա էլ Լեկբոն է իրան հիանալի դրսևորում, արդյոք սա ակումբի քաղաքականությունն է։ Այո, կա ակումբի քաղաքականության մեջ նման բան, երիտասարդ ֆուտբոլիստներին պատրաստել, մենք համագործակցում ենք Կոտ դիվարի Ռասինգ ակադեմիայի հետ, որից վերցրել ենք Լեկբոին, տեղափոխվել է մեր մոտ, ունեցել ենք էլի երիտասարդ ֆուտբոլիստներ, որոնց դուք նշեցիք, որոնք հիմա Օալաշկերտի կազմում են խաղում, էլի ունենք ֆուտբոլիստներ, որ երիտասարդ բավականին, նաև մեր ունենք քաղաքականության մեջ, որը հաջորդ մրցաշրջանում նաև պետք է ակտիվ օգտագործենք, դա հայ երիտասարդներ պետք է ընդգրկենք թիմում և կարողանանք առաջընթաց գրանցեն իրենց մոտ, տեղափոխվեն ավելի բարձրակարգ ակումբներ։ Այսինքն համարում ենք։ Այո։
Սովորաբար մեծ ակումները, որոնք դժվարություններ են ունենում ինչ-որ հատվածում, մրցաշրջանի նույն Չելսին, որի նկատմամբ նույնպես տրանսֆերային արգելք էր սահմանվել, հենվում են իրենց ակադեմիաների վրա. Հետաքրքիր է իմանալ, արդյոք Արատ այդպիսի մտադրություններ ունի։ Մտադրություններ կան, իհարկե, բայց դրա համար երկար ժամանակ կպահանջվի, ծախսեր, բայց նաև ամենակարևորը ժամանակն է, որովհետև ակադեմիան չես կարող միանգամից բացես եւ մյուս տարի արդյունքները քաղես։ Բայց ունենք նպատակ, ունենք ծրագիր, որով շարժվելու ենք հաջորդ իսկ մրցաշրջանից, ունենալով երկրորդ թիմ, երիտասարդներին համալրելով երկրորդ թիմում, հնարավորություն տալու, որ մեր ակադեմիայի մեր սաները մոտենան։ Հաստատ կա պլաններում այդ։ Պլաններում կա եւ մոտակա տարիներում դա անպայման իրագործելու։ Լավ սաներ կան։ Կան։ Խոսենք նաև անհատ ֆուտբոլիստներից, Էդգար Մալաքյանը օրինակ, միանշանակ նկատելի է, որ իր խաղը ավելի է բարձրացել որակային առումով ու կարելի է ասել, որ թիմի առաջատարներից մեկն է համարվում այս պահին, ինչ կարծիք դուք ունեք, նա իրոք թիմի առաջատարներից է ու ինչքան է նրա գործող պայմանագիրը թիմի հետ ու պատրաստվում է կան երկարաձգել։ Առաջատար ֆուտբոլիստներից հեռանալուց հետո, այո, Էդգարը ստանձնեց առաջատարի դերը, որը ասեմ ձեզ շատ մեծ պատվով է կատարում։ Մենք վերջի խաղերին Էդգարը վնասված կուներ, չհաշված Ուրարտուի եւ Վանի փոխարինման դուրս գալու Արատ Արմենիա Փյունիկ Նոա եւ շատ էր զգացվում նրա բացակայությունը, այո, նրա նա լիդերի հատկանիշներ ունի։ Էդգարը, այո, իրավացի է առաջատարն այս պահին ու այս վերջի 5 խաղն էլ կարծում եմ Էդգարը մնացած տղաների հետ կտանի իր հետևից։ Էդգարի պայմանագիրը ավարտվում է հունիսի 1-ին այս տարվա։ Ահա, բայց մենք բանակցությունները Էդգարից սկսել ենք ոչ միայն Էդգարի, նաև այլ ֆուտբոլիստների հետ հաջորդ մրցաշրջանում, որպեսզի պահպանենք թիմի կորիզը։ Այս մեկ մրցաշրջանով պայմանագիրը թե ավելի երկարաժամկետ կփորձեք։ Բանակցություններից կերևա ավելի շատ։ Նշեցիք, որ ձգտելու եք պահպանել թիմի կորիզը, նաև հենվելու եք ակադեմիայի վրա, իսկ ինչ նպատակ է Արարատը հետապնդելու հաջորդ մրցաշրջանում։ Հաջորդ մրցաշրջանում միանշանակ հետապնդելու ենք առաջերտին լավ թիմ ունենանք, որը մարտունակ թիմ, որը իզորը կլինի պայքարելու բարձր տեղերի համար։ Կարծում եմ ստեղծելու ենք ինչ որ միքս երիտասարդների եւ փորձառու ֆուտբոլիստների, նույնը վերաբերվում է թե հայ ֆուտբոլիստերին, թե արտասահմանցի ֆուտբոլիստերին, փորձառու եւ երիտասարդ, եւ նպատակները լինելու են միանշանակ բարձր տեղերի համար պայքարը։ Պարոն Ղարաբաղցյան, իհարկե չենք կարող չնշել, որ Արարատը հին ավանդույթներ ունի, լեգենդար ակումբ է ու շատ-շատ են երկրպագուները Արարատի ու դա նորմալ է ու շատերը իհարկե մեծ արդյունքներ են սպասում, իհարկե արդյունքները որոշ դեպքում արդարանում են, որոշ դեպքերում ոչ, բայց ինչ կասեք ձեր երկրպագուներին, հատկապես նրանց, ովքեր արդյունք սպասում են եվրոպական մրցասպարեզներում։ Նախ ասեմ, այդ լեգենդար բառը շատ այն դուր է գալի, որտեղ Արարատին շատ է ասում լեգենդար բառը, ճիշտ եք ասում։ Երկրպագուներին պետք է ասեմ, որ լցվեն համբերությամբ, որոնք այս երկար տարիներ լցված են եւ սպասում են համբերությամբ, եւ կարծում եմ Արարատը կարողանա այս տարի Եվրոգավաթների ուղեգիրը նվաճել եւ հաստատ ասեմ ձեզ, որ մենք ուժեղացնելու ենք թիմի կազմը, որպեսզի արդեն չեմ այո, որ կարողանանք այս մրցաշրջանի մինիմալ արդյունքը ապահովելու դեպքում կարողանանք հաջող հանդես գալ նաև եվրոպական մրցասպարեզում, որը մեզ արդեն հիմք կտա հաջորդ մրցաշրջանում արդեն լավ թիմ ունենալ եւ պայքարել չեմպիոնության համար։ Հետաքրքիր է իմանալ նաև ձեր կարծիքը Պրեմիեր լիգայի ներկայիս ձևաչափի մասին, շատերը քննադատում են այս ձևաչափը, այսինքն երկու տարբեր առաջնություններ կարծես լինեն աշնանային ու գարնանային, դուք ինչ կասեք։ Չէ, չեմ կարծում, որ տարբեր առաջնություններ են, սկսում ենք, այո, մի քիչ ընդմիջումը մեծ է ստացվում, բայց դե եղանակային պայմաններն է այդ ընթացքում լավը չեն, բարենպաստ չեն ֆուտբոլի համար։ Կարծում եմ, ինչ որ դեր չի խաղում լուրջ չեմպիոնության կամ ինչ որ հակայուն խաղ ցուցադրելու համար լուրջ դեր չի խաղում։ Պարզապես թիմերը էականորեն փոփոխությունների են ենթարկվում, կազմը փոփոխություններ։ Այո։ Դե կարծում եմ, դա շատ հայկական թիմերի հիվանդությունն է, որը անընդհատ այդ process-ը ընթանում է։ Պարոն Ղարաբաղցյան, իսկ եթե ձեր թիմից խոսենք ու մոտակա տրանսֆերային պատուհանից նաև խոսենք, որ օղակները ունենք, որտեղ արդեն պլանավորում եք նոր ֆուտբոլիստների հրավիրել ու որտեղ որ իրոք կարիք կա դրա։
Միանշանակ նորություն ասած չեմ լինի, որ ամենակարևոր դերը դի հարցակման գիծն է այսօր, որ մենք չկարողացանք այդ արգելքի պատճառով չկարողացանք համալրել ուժեղ հարցակողով, որ կարողանայինք ավելի բարձր տեղերի համար պայքարը մղեինք, բացի հարցակողից, որը իմ կարծիքով պետքա թոփ ինչ-որ որակի ֆուտբոլիստ լինի, ունենք նաև կա բոլոր օղակներում ունենք ամրապնդման, այո, բոլոր օղակներում է կա պարտադիր ու դիտարկելի ֆուտբոլիստներ արդեն կան։ Արդեն կան դիտարկելի ֆուտբոլիստներ, արդեն կան բանակցություններ, որպեսզի կարողանանք արդեն նոր մրցաշրջանից առաջ արդեն պատրաստված, այո։ Այո։ Հիանալի։ Շատ ուրախ ենք նման լավ լուրեր լսելով, եւ երկրպագուները եւ մենք ավելի լավ արդյունքների իհարկե սպասում ենք եւ ձեզանից էլ շնորհակալ ենք ձեր ժամանակը մեզ հետ կիսելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։